Օրհնյա Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկին ես Սուրբ Եղեցիան ունքո, Եկեղեցիալ քեյթյուն քո, Եղեցին կամքո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազով տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտից մեր, որպես եւ մեկ թողունք մերոց պարտապանած, եւ մի տան իրս մեզ փորձություն այդ քրկեաց մեզ իչարել, զիքոյար քեյթյուն եւ զորություն եւ բար հավիտյան ուսանողի։